Ողջույն, հարգելի հետևորդներ, Genius-ի եթերում շաբաթվան փոփոխումն է։ Տարին սկսենք լավ լուրով։ Հունվարի 8-ին ԱՄՆ-ի Ֆլորիդա նահանգի Օրլանդո քաղաքում տեղի ունեցավ Օթար Ջերանոսյանի 11-րդ մենամարտը պրոֆեսիոնալ ռինգում, որն էլ ավարտվեց մեր Ջավախցի պրծքամարտիկի հաղթանակով։ Հիշեցնենք, որ Օթար Ջերանոսյանը արդեն 11-րդ մենամարտն է տարել, բոլորը հաղթանակով, որից 6-ը նոկաուտով։ Շարունակելով լավ լուրերի շարքը, նշենք, որ վերջապես հայկական դպրոցների ուսուցիչները կստանան ավակ ուսուցչի կարգավիճակ։ Այսպիսով, ինչ է հարկավոր ավակ ուսուցչի կարգավիճակ ստանալու համար։ Ուսուցիչը պետք է հանձնած լինի առակայական և մասնագիտական քննություն և ստանա առնվազն 1 միավոր, մինչև 2022 թվականի հունվարի 1-ը։ Ուսուցիչը պետք է հանձնած լինի նաև առակայական քննությունը, ստանալով 10 միավոր։ Մինչև 2023 թվականը ուսուցիչը պետք է հաստատի վրացերենի իմացությունը, մակարդակ B1 ներառյալ, հանձնի առարկայական քննություն և անցնի նախարարության կողմից մշակված երկարաժամկետ դասընթացը։ Հարկ է նշել, որ այսօրվա դրությամբ Ախալքալաթի մունիցիպալիտետում 3 մենթոր, 24 առաջատար և 701 ավակ ուսուցիչ կա։ 2022 թվականին շրջանի յուղական ճանապարհներ և Ախալքալաթի կենտրոնական փողոցները յունից կմաքրի ջավախավտոգզանգերությունը։ Մաքրման աշխատանքների համար հատկացվել է 65,000 լարի, որը խնայվել էր անցած տարվա ձյունամաքրման աշխատանքներից։ Նոր կետ Ախալքալաթի սոցիալական փաթեթում։ Այս տարի առաջին անգամ 50%-անոց ֆինանսավորում կստանան այն միայնակ ծնողները, ովքեր որոշել են բարձրագույն կրթություն ստանալ։ Հունվարի 17-ին վերաբացվում են Վրաստանի բոլոր դպրոցները, սակայն այն ծնողները, ովքեր ուզում են, որ իրենց երեխան կրթությունը շարունակի առցանց, ապա պետք է դրա համար գրանցվեն։ Հունվարի 17-ին Վրաստանում կգործեն նաև բոլոր նախակրթարանները։ Նախակրթարանները կշարունակեն աշխատել, խիստ հետևելով կորոնավարակի կանխարգելման կանոնակարգի 5 կետերին։ Շտապեք, չէ՞ որ 2022 թվականի ապրիլի 25-ից վարորդական իրավունք ստանալու համար դուք պետք է հանձնեք ոչ միայն տեսական տեստը և քննությունը փակ հրապարակում, այլ նաև քննություն իրական երթևեկության պայմաններում, որն ախոքալակում հնարավոր չէ, քանի որ այստեղ չի գործում ներքին գործերի նախարարության սպասարկման գործակալության կենտրոն։ Ըստ այդմ դուք կարող եք քննություն հանձնել օրինակ Ախալցիխեյում կամ այլ քաղաքներում, որտեղ գործում են գործակալության կենտրոնները։ Ձմեռը շարունակում է ամրապնդել իր դիրքերը Ախալքալաթում, հանգստյան օրերին մեր մոտ սպասվում է ձյունարատ եղանակ։ Մնացեք բարյավ, մինչ նոր հանդիպում։